Ողջույն սիրելիս։ Փառքաստծուն, որ ունենք մենք այս մեծ հնարավորությունը միասին նորից բացել Աստծո խոսքը։ Առակած 28-րդ գլխի 25-րդ համարը ասում է. «Գոռոզ սիրտ ունեցողը կռիվ է հնարում, բայց տիրոջ նապավինողը պարարտանալու է»։ Այսօր եկեք խորհենք միասին և ստուգենք մեր սրտերը։ Տիրոջ խոսքը ասում է, որ միայն այն սիրտը, որ գոռոզ է, կռիվ է հնարում։ Այն սիրտը, որի մեջ բացակայում է խոնարությունը, որի մեջ բացակայում է սերը, Աստծո սերը, որի մեջ բացակայում է համեստությունը, որի մեջ բացակայում է քաղցրությունը, գոռոզությունը նամանաբանդ, այդ սիրտը կռիվ է հնարում։ Այդպիսի մարդը կրվարար մարդ է, գոռոզ սիրտ ունեցողը կռիվ է հնարում, այսինքն նա լեցուն է գոռոզությամբ, հպարտությամբ, նա միշտ կուզի ինքը իրենը առաջ տանի, ինքը իրենը ապացուցի։ Եկեք ստուգենք մեր սրտերը, որովհետև այս տեսակի սիրտը Աստծուն հաճելի չի, բայց տիրոջ նապավինողը պարարտանալու է։ Տերը ուզում է օրհնի ինձ և քեզ, և Տերը չի ուզում, որպեսզի ես և դու հանկարծ գոռոզ սիրտ ունենանք, որովհետև գոռոզ սիրտ ունեցողը կռիվ է հնարում, իսկ դա տիրոջ կամքը չի, դա տիրոջ կամքին հակառակ է, որովհետև Աստված խաղաղության Աստված է, և նա կամենում է իմ և քո սիրտը իր խաղաղությունով լեցնի, իր հեզությունով և իր խոնարությունով լեցվի, որպեսզի մենք մեր չորս կողմը տարածենք Աստծո սերը, Աստծո խաղաղությունը, իր համերաշխությունը, հաշտությունը Աստծո հետ։ Տերը օրհնի քեզ, որպեսզի քո սիրտը միշտ լեցված լինի Աստվածային Սուրբ Սիրովը, և այդ սերը գործնական արտահայտվի քո ամբողջ կյանքի ընթացքում։